Մարդկության դեմ հանցագործությունները կոռուպցիայի միջազգային տարածման պատճառով թաքցվում են միջազգային հարթակներում։ Հայաստանի գլխավոր դատախազի ելույթից հատված է Եգիպտոսում ընթացող կոռուպցիայի դեմ պայքարի ՄԱԿ-ի կոնվենցիայի անդամ երկրների համաժողովի 9-րդ նստաշրջանում։ Կոռուպցիայի արտահանման օտարերկրյա միջպետական կազմակերպությունների պատասխանատու պաշտոնատար անձանց կաշառելու աճող միտումները ստեղծում են լրացուցիչ մարտահրավերներ մարդու իրավունքների պաշտպանության իրագործման, ժողովրդավարական կառավարման և հասարակությունների կայուն զարգացման համար, ծայրահեղ բացասաբար ազդելով տարածաշրջանային խաղաղության և կայունության վրա։ Բազմաթիվ հանցագործություններ, այդ թվում նաև ռազմական, մարդկության դեմ գործվող հանցագործություններ թաքցվում են նմանատիպ կաշառքի և կոռուպցիոն գործողությունների հովանու ներքո, ստեղծելով անպատժելիության մթնոլորտ։ Արթուր Դավթյանը շեշտել է անպատժելիության հետևանքեր նաև նախորդ տարի Արցախի ժողովրդի դեմ իրագործված ռազմական ագրեսիան, որը ուղեկցվում էր Արցախի խաղաղ բնակչության դեմ ռազմական հանցագործություններով։ Բոլորին քաչ հայտնի է մերձավոր արևելյան տարածաշրջանի ահաբեկչական կազմակերպությունների մի քանի հազար այլ ազգի ահաբեկիչ գրոհայինների ներգրավումը։ Այդ պատճառով նմանատիպ հանցագործությունները ժամանակին կանխելու և դրանց հակազդելու համար չափազանց կարևոր է վերոնշյալ միտումներին արձագանքելը։ Ադրբեջանի պատվիրակությունը փորձել է համաժողովի հարթակը օգտագործել Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայկական կառույցներին վարկաբեկելու համար, նպատակ ունենալով պիտակավորել հայկական կազմակերպությունները որպես ահաբեկչության ֆինանսավորմամբ զբաղվող կառույցներ, իսկ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը ներկայացնել որպես անջատողականություն և ահաբեկչություն։ Նստաշրջանին մասնակցող Հայաստանի պատվիրակությունը տապալել է Ադրբեջանի կազմակերպած հակահայկական միջոցառումը և վերահաստատել կոռուպցիայի դեմ պայքարում միջազգային համագործակցության խորացման հարցում Հայաստանի դատախազության պատրաստակամությունը։ Հայկ Նավասարդյան, Լուրեր։